Սիրիայի նախագաբաշ Արասադը պահանջել է Թուրքիայից դուրս հանել զորքերը Սիրիայի տարածքից։ Թուրքիան պետք է անհապաղ դուրս բերի իր զորքերը Սիրիայի հյուսիսային տարածքներից և դադարեցնի Սիրիայի տարածաշրջանի օկուպացիան։ Միջազգային հանրությունն էլ իր հերթին պետք է աջակցի Սիրիայի ջանքերին երկրի հյուսիսում Թուրքիայի կողմից օկուպացված տարածքները ազատագրելու ուղղությամբ, հայտարարել է Ասադը։ Թուրքիայի դեմ ուղղված այս հայտարարությունն Ասադն արել է Պուտինի հետ անցած շաբաթ ունեցած մոսկովյան բանակցության ներից հետո, ընդ որում Ասադի այց Մոսկվա հայտարարված չէր, և Կրեմլի բանակցությունների մասին կարճ հաղորդագրությունը տարածել էր Պուտինի Ասադ հանդիպումից հետո։ Իրևիճակը Սիրիայի հյուսիսում Իդլիբում վերջին ամիսների նորից լարվել է, և հենց Իդլիբն է լինելու Ռուսաստանի և Թուրքիայի նախագահների սեպտեմբերի 29-ին Սոչիում կայանալիք հանդիպման օրակարգի առանցքային հարցը։ Ռուս-թուրքական բանակցությունները Սոչիում արդեն հաստատել են և Անկարան և Մոսկվան։ Bloomberg լրատվական գործակալության փոխանցումը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը նախորդին կարգադրել է Սիրիայում ուղարկել մի քանի հազար զինվորական Իդլիբում էսկալացիա ստեղծելու և ռուս և սիրիացի զինվորականների կողմից տարածաշրջանի գրոհը կանխելու համար։ Ըստ Էրդի, դա նպատակաուղված է արվել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպումից առաջ։ Ռուս վերլուծաբանները գրում են, որ պաշտոնական Անկարայի Ղրիմի բռնակցման մասին վերջին հայտարարությունները նույնպես հատուկ են արվել Պուտին Էրդողան հանդիպման նախորեին։ Հիշեցնեմ, սեպտեմբերի 21-ին Թուրքիայի արտգործնախարարությունն էր հայտարարել, թե չի ճանաչում Ղրիմում անցկացված պետդումայի ընտրությունները, և Ղրիմը համարում է Ուկրաինայի անբաժան մաս։ Նույն տրամաբանությամբ հայտարարություն 3 սեպտեմբերի 22-ին արեց նաև Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ամբիոնից։ Պաշտոնական Մոսկվան սրանց շատ զուսպ պատասխանեց, հայտարարելով, թե առանց ուշադրության չի թողնի դրանք, սակայն գերադասում է շարունակել աշխատանքը իր գործընկեր Թուրքիայի հետ նաև տարածաշրջանային խնդիրների շուրջ։ Վերադառնամ սակայն Իդլիբ, որտեղ այսօր Ռուսաստանն ու Թուրքիան ունեն այնքան լուրջ տարաձայնություններ, որ վերլուծաբանները նույնիսկ չեն բացառում ռազմական բախումը։ Անկարան հայտարարում է, թե մտադիր է ամեն գնով զսպել Սիրիայից փախստականների հոսքը, որն իբր ավելացել է վերջին ամիսներին և կտրուկ կավելանա, եթե Իդլիբում թեժ մարտեր սկսվեն։ Ասադը Ռուսաստանի իշխանությունների և զինվորականների ակտիվ աջակցությամբ կարողացել է իր վերահսկողության տակ վերցնել Սիրիայի տարածքի շուրջ 90%, և միայն Իդլիբն է մնացել Թուրքիայի և Սիրիական ընդդիմության վերահսկողության տակ։ Ասադը սակայն մտադիր է ռուսների օգնությամբ իր իշխանությունը վերահաստատել նաև այս շրջաններում, ինչին էլ ընդդիմանում է Էրդողանը։ Ռուսաստանի միջազգային հարաբերությունների խորհրդի փորձագետ Կիրիլ Սիմյոնովի կարծիքով Սիրիայի շուրջ տարաձայնություններն են, որ ստիպեցին Անկարային կոշտ արտահայտվել Ղրիմի թեմայով։ Թուրքիան անհանգստացած է Իդլիբում ռուսական ինքնաթիռների ռմբակոծությունից, ինչը կարող է հանգեցնել փախստականների նոր հոսքի։ Անկարայում ռուսների ակտիվությունը Իդլիբում միանշանակ ընկալում են որպես ճնշում Սոչիի բանակցություններից առաջ։ Մարտին Անկարայում Ռուսաստանի դեսպանն արդեն կանչվել էր Թուրքիայի արտգործնախարարություն այս հարցով։ Դրանից հետո հրետակոծությունը որոշ ժամանակով հանդարտվեց, բայց մոտավորապես հունիսից դրանք նորից ակտիվացան։ Հետևաբար թուրքական իշխանությունները փորձում են ի պատասխան ճնշում գործադրել Մոսկվայի ցավոտ կետերի վրա։ Քաղաքագետի խոսքերը մեջբերում է Կոմերսանտը։ Ռուսաստանցի վերլուծաբանները սրանից մեկտեղ նկատում են ռուս-թուրքական հարաբերություններում վերջին 6-7 տարիներին հատկապես նման լարվածություն պարբերաբար առաջանում է, սակայն Պուտինն ու Էրդողանը հանդիպում են, քննարկում բոլոր սուր հարցերը և հետո հայտարարում, թե չնայած լուրջ տարաձայնությունների, վստահում են միմյանց և կշարունակեն միասին աշխատել։ Մնագա պլանովա ռուսիսկո-թուրքական պարտներստվա։